Չէին սպասում հաղորդման շրջանակներում Դավիթն ու ես բացահայտում ենք մատնահարդար բլոգեր Դիանա Ոսկանյանին եւ նրա բնակարանային պայմանները։ Ես այստեղ վարձով եմ բնակվում։ Երբ եք ունենալու ձեր սեփական տունը, երբ ենք նկարահանում իրականացնելու այդտեղ։ Երբ որ ունենամ կանխավճար։ Որպես բլոգեր, ում հաջողություն է բերել Գորիսի բարբառը։ Ավելի բահիկին, հա, ռուսերեն ասած սավոկին ասում ենք խաթենգեզ։ Խեթենգեզ։ Այո, խխունջին ասում ենք անախաթու։ Որպես մոդել։ Օնլայն հարթակներում տեսա, որ մոդելային ծառայության համար մոդել է պետք։ Սկզբում աշխատում էի ժամավճարով իրենց առաջարկած արժեքների մեջ։ Որպես մայրիկ։ Ուշադրությունը տալիս ես ուրիշ մարդու, սկսում են խանգարել, ու ես հասկացա, որ ավելի լավ է ես այդ ժամանակը տրամադրեմ իմ բալիկին։ Չէին սպասում Դիանա Ոսկանյանի հետ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք Չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով, Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։